Արշակունի ռազմամարզական ուսումնական կենտրոնը հիմնվել է 2021 թվականի տարեսկզբին, 20 թվի պատերազմից հետո, հաշվի առնելով մեր առաջ ծառացած խնդիրները, որոշեցինք զբաղվել նախնական զինվորական պատրաստությամբ, քաղաքացիական անձանց պատրաստությամբ, էլեկտրոտեխնիկայով եւ այլն։ Մեր մոտ ուղղություններից ամենակարևորը հենց շեշտը դրել ենք պատանիների վրա։ Ամառային արձակուրդներին մենք կազմակերպում ենք ճամբարային հավաքներ, ռազմամարզական ճամբարային հավաքներ, որի ընթացքում պատանիները ծանոթանում են ռազմական գործին, ծանոթանում են այլ մասնագիտություններին, զինվորական, եւ ապրում են զինվորական առօրյայով, օրվա կարգացուցակով։ Ստեղ հիմնականը սպորտային եւ անձի ձևավորումն է։ Այս պահին Արշակունի ռազմամարզական ուսումնական կենտրոնում գտնվում են Հակոբ Շահինյանի անվան բռնցքամարտի ակումբի սաները, թվով 45-ն են, բոլորը պատրաստված են, ներդաշնակված են, թիմային պատկերացումներ ունեն, դա շատ կարևոր է մեր գործի մեջ։ Մենք կարողանում ենք շեշտը դնել ավելի շատ ուսումնական պրոցեսի եւ այլ ժամանցների, ազգային գաղափարախոսության, հայրենաճանաչության եւ այլ առարկաների վրա։ Արշակունի ռազմամարզական ճամբար կարող են հայտեր ներկայացնել այլ սպորտային ակումբներ, կազմակերպություններ, մենք սիրով պատրաստ ենք հյուրընկալել մեր տանիքի տակ, ծրագիրը կքննարկենք, բայց հիմնականը մեր ֆորմատը ռազմամարզական ուղղությունն է։